Մայրենի երկրորդ դասարան դաս 9 Մեր բարեկամ կենթանիները Կակավի գովքը Հովանես Թումանյան Արև բացվեց թուխ ամպերեն Կակավ թռավ կանաչ սարեն կանաչ սարեն սարի ծերեն բարև բերավ ծաղիկներեն Սիրունիկ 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 նախշուն կակավիկ Խոբույն հյուսած ծաղիկերով Շուշան նարգիս նունուֆարով Քոտեղ լցված цоղ ուշաղով գնես կենես երկ ու տաղով սիրունիկ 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 նախշուն գակավիկ քոթև փափուկ ու խատուտիկ պստիկտուց կարմիր տոտիկ կարմիր դոտիք, կարմիր տոտիկներով կշորորաս ճուտիկներով սիրունիկ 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 նախշուն գակավիկ հարցեր ինչպիսին է գակավը նկարագրիր կարթաբանաստեղծության համապատասխան տողերը ինչպիսին է գակավի բույնը պատմիր Վարժություն 1. Նկարիր քեզ դուր եկած քարատողի պատկերները։ Վարժություն 2. Ես ապրում եմ այս տանը։ Իմ ընտանիքի անդամներն են։ Ես ապրում եմ այս տանը բարերը։ Հիշում եք թե ով եմ ես, քանի անդամ կա իմ ընտանիքում։ Ուղագրական բառն է՝ բարև։ Լսում ենք է-ը գրում ենք եվ։ Վարժություն 3. Արևը ի՞նչ արեց։ Կակավը ինչ արեց՝ դրացրու ըստ բնագրին։ Սա բնագրից կարող է կարտագրել։ Բարжություն 4։ Տուր այնտեղի հարց, որի պատասխանը լինի այս նախադասությունը։ Ոչ, ես դա չի յանի։ Դու տերև կնկարեիր, ոչ ես դա չի յանի։ Բարжություն 5։ Քոբույն հյուսած ծաղիկներով՝ շուշան, նարգից, նունուֆարով։ Վնագրից Ընդրի ված թողնված բառը եւ ընկերների հետ այդ բառով խաղա բառ խամոցի Քանի որ բառը ծաղիկներներ եկեք փորձենք տեսնել ինչ բառեր կարող ենք ստանալ ծաղիկներ բառից Ծաղիկ, գին, կեր, ներկ, ղեիկ։ Դուք էլ փորձեք տեսնեմ դուք քանի բառ կստանաք։ Անznազողություն։ Միմարտ ծովով ճամփորթելիս իր հետ վերցրել էր շանը։ Նավի վրա շուննան դաթար վազվզում էր տիրոջ հետևից։ Մի անգամ էլ այնպես անզգույշ ցատկեց, որն կավ ծովը։ Շունըս, շունըս աղաղակեց Տերը եւ ազաց նավապետի մոտ։ «Խնդրում եմ նավը կանգնեցնել, շունը ծովն է ընկել, փրկեցեք նրան»։ «Շատ եմ ցավում, որ չեմ կարող Ձեր ցանկությունը կատարել»։ «Նավը կենթանիների համար կանգնեցնել չի կարելի»։ «Իսկ եթե մարդն կներ ծովը հարցրեց շանտերը»։ «Դա ուրիշ բան է»՝ պատասխանեց նավապետը։ Քիչ անց նավի վրա աղմուկ բարձրացավ։ Մարթե ենկել ծովը, մարթե ենկել, աղաղակում էին ամեն կողմից։ Այդ մարթը շանտերներ, որ շորերով ջուրներն ེད་ել իշանը փրկելու համար։ Իսկ այն կանգնածին նավը փրկեցին շաննել՝ տիրոջնել։ Հարցեր։ Ինչ պատահեց նավի վրա մի անգամ։ Ինչու շանտերն իրեն գցեց ծովը։ Ինչու է պատմվածքը կոչվում անznazohut'yun։ Ո կարծիկով, եթե տերն ընկներ ծովը, ինչպես կվարվեր շունը։ Վարժություն 1. Կարթա եւ սովորիր։ Նախադասություն կազմող բառերը կոչվում են նախադասության անդամներ։ Ասացվածք. Լավըngիրը նեղության ժամանակ է Երևում։ Ուղագրական բառն է անդաթար։ Լսում ենք թ, գրում ենք դ։ Վարժություն 2. Շանտերն ինչպիսին չէր կարող լինել։ Մարտ հասեր, ծկնասեր ան հավատարիմ շնասեր չեր կարող լինել ան հավատարիմ մնացած բարերը բաժանիր բաղադրիչների եւ զույգ առ զույգ գրիջ տետրում մարտ հասեր մարտ սեր ձկնասեր ձուկ սեր շնասեր շուն սեր վարժություն 3 վանկերի բաժանիր փրկել խնդրել ընկնել կանգնեցնել վերցնել, նետվել բարերը։ Փդ գել։ Չենք մොරանում ը տարի մասին։ Խնդրել։ Դարցալ անավելացնում ենք։ Ընկնել։ Կանգնեցնել։ Վերցնել, նետվել։ Բաժություն 4. Հանելուկ։ Հավատարիմ ընկեր է տանը պահակ ու տերը։ Բազվոզում է ճիհոկնում։ Իր ծiroչն է շատ օգնում։ Ինչ են խոսում մрдջունները՝ Յուրի Սահակյան։ Թե մрдջներեն իմանանք, կլսեինք մենք իրավ։ Ինչ են խոսում մрдջունները, երբ հանդիպում են իրար։ Ինչ են հարցնում, ինչ են լսում, ինչ են մախտում մեկ-մեկ ու։ Ինչ հասցեն նրանք ճշտում կամ ինչ երկեր են երկում։ Ուր են գնում, որ ինչ բերեն։ Ինչ են խոռում մեր մասին։ Չկա մեկը, որ մրջներեն գոնը երկու բառասի։ Ահա կրկին երկու մրջյուն հանդիպեցին քիթ քթի։ Թե դե իրար հետ ի՞նչ խոսեցին։ Ափսոս, ոչ ոք չգիտի։ Հարցեր։ Քո կարծիքով ի՞նչ են խոսում մրջյուններն իրար հետ։ Դու դե իմանա՞ր, որ մրջյունները խոսում են մրջներեն։ Ի՞նչ λέз ով են խոսում՝ շները, կատուները, արջերը, մկները։ Բարжություն 1։ Մի պալատկա։ Գետնի տակ ունի 1000 դուր ու բակ մեջը 1000 կենթանի բայց մի խորտս խոթ չի տանի խոսքը մրջնաբնի մասին է ուղագրական բառն է մախթել լսում ենք խ գրում ենք ղ վարժություն 2 ընտրիր մրջունների բնութագրող բառեր աշխատասեր մրթոթ խելացի համերաշխ ղայթող թրճող հսկա մրջուններին բնորոշեն աշխատասեր, խելացի, համերաշխ, բարերը։ Բարжություն 3. Ինչ է տեսնում նկարում։ Գրիգ Տետրոմ։ Քո կարծիքով ոզնին ինչու է գլխարկ դրել։ Բարжություն 4։ Բարերը գրիր համապատասխան սյունակներում։ Սյունակներն են՝ ծաղիկ, միրգ, հացուտ, կահույք։ Խնձոր, կգրենք միրգ։ Խնձոր, բա... կգրենք միրգ բաժնում։ Կակաչ ծաղիկ բաժնում, աթոր կահույք բաժնում, կոշիկ հագուստ բաժնում, տանձը կգրենք միրգ բաժնում, սեղանը կահույք, տետրը, տետրը ոչ մի բաժնին չի պատկանում, վարդը կգրենք ծաղիկ բաժնում, գլխարկը, հագուստ, մեխակը ծաղիկ, ծիրանը միրգ, գուլպան հագուստ, բազմոցը կահույք Գիրքը դարձял ոչ մի բաժնի չի պատկանում։ Որ բարերը դուրս մնացին այդ բարերով կազմիր մի նախադասություն՝ հաշվիր անդամների քանակը։ Դուրս մնացին տետր եւ գիրք բարերը։ Կարող են գրել հետեւյալ նախադասությունը։ Անին տետրը եւ գիրքը դրեց պայուսակում։ Ոզնին՝ Էդվարդ Միլիտոնյան։ Ոզնին գնաց դերτσակի մոտ։ Ասաց բարև, իմ հին ցանոթ, ինձ շատ-շատ փող է արկաոր գնալուեմ տեղ հեռավոր ասեղս առ՝ դուրինձ վճար ուրախացավ դերцаկը ոզնո ասեղ վաղուց ճուներ ոզնին գնաց բժշկի մոտ ասաց բարև իմ հին ծանոթ ասեղս առ՝ դուրինձ վճար ուրախացավ բժիշկը ոզնո ասեղ վաղուց ճուներ ոզնին ելավ որ ճամփորդի տեսավ միգայլ շուն շանորթի ինչեւ բարև կտար նրան գայլը թաթը դրեց վրան հիմար ոզնի առանց փշի դու կդառնաս հող ու փոշի հարցեր ում ո՞տ եւ ինչու գնաց ոզնին գայլն ինչու կարողացավ թաթը դնել ոզնու վրա ոզնին ի՞նչ տեր անոն որ իր փշերը վաճառում էր եթե հանդիպե իր ոզնուն ի՞նչ կասե իր նրան վարժություն 1 հաշվիր քանի անդամ ունի բնագրի վերջին նախադասությունը Հիմար ոզնի, առանց փշի դու կդառնաս հող ու փոշի։ Ունի յենթակա դու ստորոգյալ կդառնաս, ունի յենթակայի լրացում, որը կոճականի տեսքով է հանդես գալիս հիմար ոզնի, եւ ունի ստորոգյալի լրացում, առանց փշի հող ու փոշի։ Առանց փշի կդառնաս հող ու փոշի։ Վարժություն 2. Ասա մի քանի կենդանու անուն նկարագրիր նրանք ինչպե՞ս են ապաշտպանվում օրինակ նապաստակ նարագավազ է աղվեսը խորամանկ է ճամփորդել լսում ենք թ գրում ենք դ քանի որ ճամփա բառը ֆ-ով է գրվում ճամփորդել բառի մեջ նույնպես ֆ-ենք գրում հանելուկ մի բարձի վրա շատ-շատ ասեղներ բայց ոչ մի ասեղ չես կարող քթելել ոզնին է վարժություն 4 որին իր միանելուկ ոզնու մասին վարժություն 5 շարունակիր եւ գտիր ընդհանուր անվանումը վարդ կակաչ մանուշակ ձնցաղիկ ընդհանուր անվանումը կլինի ծաղիկ ճկույտ մատնեմատ ծուցամատ բութմատ ընդհանուր անվանումը կլինի մատ վերնաշապիկ գուլպա տաբատ շապիկ Անթանուր անվանումը կլենի հակոստ կռունկը Անտարապահ Սարկիսը որ ծործություն շատ էր սիրում աշնան մի օր նա վերևից ինչ-որ աղմուկ լսեց թրջունների երամեր էր. բադերն են մտածեց Սարկիսը նշան բռնեց ու կրակեց երամից մի թրջուն վայր ընկավ Սարկիսը մտեցավ նրան ձերքս կոտրվեր այս ի՞նչ արեցի սա կռունկ է խեղճ թրջուն Ուчень սիրելիս, ես քեզ կբուժեմ, ասաց նա եւ վիրաւոր թրջունին՝ տարավ տուն։ Աղջկան նազենիկին շատ դուր եկավ կրունկը։ Նախ ղճած կրունկին ու սկսեց խնամել։ Հարց. Ինչ արեց անտարապահ Սարկիսը եւ ինչպե՞ս ուղաց իր սխալը։ Բարոյություն 1. Մտքում լրացրու խաչբառը. թրջունների անունները՝ Գրիգոր, Տետրոմ։ Ընդգծիր ճվող թրջունների անունները։ Կարապ, Ագրավ, Բու Աղավնի կկու վażություն 2։ Լրացու բաց թողնված տառերը եւ ստացված բարերը գրիջ տետրում։ Կրունկ, կրունկ։ Ստացված բարերն օգտագործելով կազմիր երկու նախադասություն։ Կրունկները ամեն տարի բույն են հյուսում մեր տան դիմացի ծառի վրա։ Հողի հետ անընդհատ աշխատելուց հայրիկի սկրունկները ճակճկում են։ Անտարապահ օգագրական բառն է ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Վարժություն 3. Շարունակիր։ Օր, օրեր, թրչուն, թրչուններ, նշան, նշաններ, зерկ, зерքեր, աղջիկ, աղջիկներ, պատ, պատեր, կռունկ, կռունկներ։ Վարժություն 4. Արարքա եւ գործողություն ցույց տվող բառերով կազմիր նախադասություններ։ Կռունկները թրչում են։ Աղջիկը խնամում է։ Հայրիկը խղճում է, որ sorts-ը կրակում է։ Սկզբում կրունկը երկու ոդքի վրա կանգնել չեր կարողանում։ Վիրավոր ոդքը միշտ վեր պահու, էր պահում։ Երբեմն էլ հենվում էր պատին, որ չընկնի։ Նազենիկի հոգատար վերաբերմունքից կրունկը կամած-կամած ոդքի կանգնեց եւ ընտելացավ բոլորին։ Ձմեռն անցավ։ Գարնանային մի օր, երբ նազենիկը կերակրում էր կրունկին, Վերևից շատ մոտ տարածությունից լսվեց կռունկների ձայնը։ Կռունկը բարձրացրեց գլուխը, երկար նայեց նրանց հետևից։ Հանկարծ ուժգին թափահարեց թևերը եւ բարձր ճիճ արцаկելով թռավ։ Թռավ հայรีք, թռավ կռունկը, բացականչեց նազենիկը։ Նագո էր, որ կռունկը գտավ իր ընկերներին, բայց տխուր էր, որ բաժանվեց նրանից։ Հարց էր. ինչպես խնամեցին վիրավոր կռունկին։ Ինչ կպատ մի կրունկ ն իր ընկերներին։ Քո կարծիքով, 안տարապահ Սարկիսը կշարունակի որ սորդությունը։ Ինչու։ Քո կարծիքով նազենիկը եւ կրունկը նորից կհանդիպեն։ Վարժություն 1։ Կրահիր ինչի մասին են խոսքը։ Դա կարող է լինել սև, սպիտակ, կարմիր, մեծ, փոքր, շատ մեծ, կարող է գորգորալ, լացել, թրջել, թրջել հոսքը կռունկի մասին է ուղագրական բառն է հոգա տար լսում ենք ք գրում ենք գ վարժություն 2 շարունակիր սիրել ատել վերև ներքև գրելու ենք հականիշները ինչպես հասկանում եք մոտենալ հեռանալ ընկնել բարձրանալ մոտ հեռու երկար կարճ գտնել կորցնել գո դժգո բուժվել Հիվանդանալ։ Բարոյություն 3։ Որն է ավելորդ։ Ինչու։ Եղիր ուշադիր։ Տաճած, նազան, կտակ, հասմիկ։ Ավելորդ է կտակը, քանի որ մյուս 3 բառերը հատուկ գոյականներ են, իսկ սա հասարակ գոյական է։ Բարոյություն 4։ Սարկիս, նազենիկ բառերը գրված են մեծատառով։ Ինչու։ Որովհետև հատուկանունները գրվում են մեծատառերով։ Բաժություն 5։ Իշիր, մարդկանց անունները գրվում են մեծատառով։ Բժիշկ Այբոլիտն ու նրա գազանները։ Կորնեյ Չուկովսկի։ Եղել է, չի եղել, մի բժիշկ է եղել։ Նա շատ բարի մարդ էր, նրա անուն Նայբոլիտ նա էր։ Բժիշկն նա աշխարում ամենից շատ գազաններ էր սիրում։ Նրա սենյակում նապաստակներ էին ապրում։ Պահարանում ապրում, ապրում էին սկյռն ու ագրավը։ Ոզնին ապրում էր բազմոցին, իսկ սպիտակ մկները - սندوقում։ Բայց իր գազանների մեջ բժիշկ Այբոլիտն ամենից շատ սիրում էր Կիկաբադիկին, Ավաշանը, փոքրիկ խոզուկ մոզուկին, Կարուդո թութակին եւ Բամբաբու բույին։ Բժիշկ Այբոլիտի մոտ աշխարի բոլոր կողմերից գալիս էին հովիվներ, ցկնորսներ, փայտահատներ իրենց կենթանիների հետ։ Այբոլիտը նրանց դեղեր տալիս եւ բոլորն իսկույն առողջանում էին։ Հարցեր. Ո՞վ էր Այբոլիտը եւ ինչ էր սիրում նրա տանիչ գազաններ էին ապրում եւ ворտեղ ինչպես էր բուժո մայբոլիտը հիվանդ կենթանիներին վարժություն 1 բարի բռիժկը բուժում էր գազաններին քանի անգամ ունի այս նախադասությունը եկեք մեկական բար հանենք նախադասությունից բռիժկը բուժում էր գազաններին բարի բռիժկը բուժում էր բարի բուժում էր գազաններին բարի բռիժկը էր գազաններին ստացված 4 տարբերակներից, որոնք են նախադասություններ։ Ինչու՞։ Որ բարերը հանելիս նախադասությունը դարձավ animast։ Հենց այդ բարերը նախադասության գլխավոր անդամներն են։ Նախադասության գլխավոր անդամներն են յենթական եւ ստորոգյալը, որոնց ցույց են տալիս, թե ով է կատարում գործողությունը եւ ինչ է կատարում։ Հետևաբար, այն նախադասությունը, որոնք ցունեն յենթակա եւ ստորոգյալը, նախադասություն համարել չենք կարող ծկնորս ծկնորս բառը ուղագրական բառերի շարքին է պատկանում կազմված է vors բառից բառամիջում գրում ենք vo կարդում ենք o վարժություն 2 բжиճ կվաղուց սովորելեր կենթանիների լեզուն ո՞ քո կարծիքով որոնք են այս նախադասության գլխավոր անդամները ընդգծիր նախադասության գլխավոր անդամները պատասխանում Ով ով քեր, ինչ-ինչ եր ինչ հարցերին՝ դա գենտականն է։ Իսկ նախադասության երկրորդ գլխավորանդամը ստորոգյալը պատասխանում է ինչ է անում, ինչ է լինում հարցերին։ Հիմա մենք հարցերի միջոցով կգտնենք գլխավորանդամները։ Ո՞վ՝ բժիշկը, ինչ է անում, ինչ էր անում, անում, սովորել էր։ Բժիշկը սովորել էր։ Դրանք էին գլխավորանդամները ważutyun 3 sharunakir usotsichs sovoretsnuma zinvoru pashtpanume hayrenikha nkarichan nkarume otachun varume inknatira dertsaka hakustekarum khoharare patrastume hatstukhha hatshe txum bzishk buzume orerits mior bzishki mot yekav mit txurdzi yev shshukov asats lama vonc fifi kukku Բժիշկն իսկ նիսկ ուղի գլխին կապ որ կենթանիների լեզվով դա նշանակում է աչքերս ցավում են խնդրում եմ ինձ ակնոց տակ Բժիշկը վաղուց սովորել էր կենթանիների լեզուն նա ձյուն ասած կապուկի կանուկին կենթանիների լեզվով դա նշանակում է խնդրում եմ նստեք Բժիշկը նրան ակնոց տվեց չակը ասած ձին ու վազեց փողոց Բժիշկ Այբոլիտը բուժում էր բոլորին։ Նրանից շուտով ակնոց ստացան վատ տեսողություն ունեցող բոլոր կենթանիները։ Անտարում ծառերի վրա շուտով այսպիսի հայտարարություն. Երևած, թրչուններ, գազաններ, բացված է բուժարան։ Բուժեցեք ցավը ձեր՝ դուք առանց ուշացման։ Հարց. Ձին ի՞նչ խնդրեց բժշկից։ Կարդա այդ հատվածը։ Վարժություն 1. Գիտես որ Այբոլիտ բառը նշանակում է՝ ախ, ցավում է։ Բժիշկի նոր անուն դիր հայերենով եւ հորինիր մի պատմություն։ Վարժություն 2։ Ընկերոջ հետ որոշեք, ինչ կարող եք անել եւ այդ մասին մի հայտարարություն գրեք։ Վարժություն 3։ Դերային խաղով ընկերոջ հետ ներկայացրու բժիշկ Այբոլիտի եւ Ձյու երկխոսությունը։ Ուղագրական բառն է թրճուն։ Նստում ենք ը, ճ գրում ենք ը, ճ վażություն 4. Շարունակիր։ Սղոց, սղոցել, նկար, նկարել, մեխ, մեխել, կրակ, կրակել, զանգ, զանգել, ծիծաղ, ծիծաղել։ Ստացված բառերով կազմիր մի այն գլխավոր անդամներ ունեցող նախադասություններ։ Աշոտը սղոցում է, Նարինեն նկարում է, Հայրիկը մեխում է, կրակը վառվում է, որսորդը կրակում է։ Անահիտը զանգում է, Մելինեն ծիծաղում է։ Գիտես դու կազմել ես համառոտ նախադասություններ։ Գլխարքավաճառն ու կապիկները։ Օրերից մի օր գլխարքավաճառը շուկայեր գնում, գլխարկներ վաճառելու։ Նա ճանապարհն անցնում էր Անտարի միջով, որտեղ շատ կապիկներ էին ապրում։ Շոկ էր, եւ հոգնած գլխարքավաճառը ցանկացավ մի փոքր հանգստանալ։ Գլխարկները դրեց գետնին։ Մկնել իր գլխին եւ ապարքեց մի մեծ ծարիտակ ու քնեց։ Երբ արթնացավ, տեսավ, որ գլխարկներն անհետացել են։ Որտեղ են գլխարկները, զորաց նա եւ սկսեց աշադիր նայել 4 կողմը։ Ինչ է կարծում, ինչ տեսավ։ Ծարի վրա շատ կապիկներ կային, յուրաքանչյուրի գլխին մի գլխարկ։ Վերադարձրեք իմ գլխարկները, բացականչեց մարթը։ Սակայն կապիկներն աշադրություն չդարձրին։ Նրանք միայն ծիծաղում էին եւ գլխարկավաճարի շարժումները կրկնում։ Խեղճ մարտն այնքան զայրացավ, որ գլխից հանեց գլխարկն ու խփեց գետնին, եւ ի՞նչ է կարծում, ի՞նչ պատահեց։ Բոլոր կապիկները կրկնելով նրա շարժումները հանեցին իրենց գլխարկները եւ գետնին շպրտեցին։ Ուրախացած գլխարկավաճարը շտապ հավաքեց գլխարկներն ու ճանապարն կավ։ Հարցեր։ Անտարումի՞չ պատահեց գլխարկավաճարի հետ։ Ինչու գլխարվաճառն իր գլխարկը խփեց գետնին։ Ինչու կապիկները գլխարկները նետեցին գետնին։ Այս պատմության մեջ ի՞նչ ነጺծաղելին։ Վարժություն 1։ Մնջախաղով ցույց տվեք գլխարվաճառի եւ կապիկների արարքները։ Ուղագrąգ առնե՝ յուրաքանչյուր։ Վարժություն 2։ Շարունակիր։ Գլխկվաճառող, գլխարվաճառ։ Ծաղիկվաճառող, ծաղկավաճառ։ Տոմսվաճառող տոմսաวัճար հացวัճարող հացաวัճար գիրքวัճարող գրքաวัճար մեղուն ու հավը ժողովրդական զրույց մի անգամ հավը մեղվի վրա ծիծաղելով ասաց ինչ անշնորհք ճանջես դու ամբողջ օրը ծաղկից ծաղկես ծրճկոտում եւ ոչ մի բանի պետք չես գալիս իսկ դու հավիկ մարիկ ինչ ես ասում հարցրեց մեղուն մի թե չգիտես թե ինչ եմ ասում ես քեզ նոման պարապսարապ չեմ տզում ես օրը 1 զու եմ ածում 1 զու գիտես 1 զուն ինչ կանը գիտեմ գիտեմ հասկացա բայց ես ինչև հիմա կարծել եմ թե դու օրը 100 զու ես ածում ինչպես կարելի է օրը 100 զու ածել անխելք մեղու ապա եթե քո ածած ընդամենը մի զու է այլ ինչու ես 100 անգամ կճկճում կչ թե հայ հարայ իմացեք որ զու եմ ածել իմ կարծիքով այդքան կճկճալուն կչ մի զուն շատ քիչ է Այնպես չէ իմաստուն հավիկ 마րիկ, բայց դու ի՞նչ ես անում։ Դու, որի միձուն չի ճես համարում։ Ես ինչ եմ անում։ Ես ինչ որ անում եմ, քեսպես կճկչալով կչ չեմ հայտնում ուրիշներին։ Ես գլուխս կախ մեղր եմ շինում։ Գիտես ինչ է մեղը, դա հավի կերակուր չէ։ Քո ելքի բանը չէ հավիկ 마րիկ։ Հարցեր։ Ինչու է, ինչ է հավը ծիծաղում մեղվի վրա։ Մեղուն ինչի՞ց էր ընդհادرել, որ հավ նորական 100 զույեացում։ Մեղուն ինչպես բացահայտեց իր աշխատանքը։ Ինչն է դատապարտելի հավի արարքի մեջ։ Առած, ածանհավը կճկկչան է լինում։ Վարժություն 1. Համեմատիր առածի եւ հեքիաթի հավերը։ Երկուսն էլ կճկկչում են եւ զույեացում։ Վարժություն 1։ Վարժություն 2։ Հավն ածում է լրացրու այս նախադասությունը հարցերի միջոցով ի՞նչը հավնացում է ի՞նչ կարմիր հավնացում է ձու ո՞ր լրացրած բառերը կլինեն այդ նախադասության երկրորդական անդամները կարո՞ղ ես ասել թե ինչու որովհետև դրանք լրացնում են գլխավոր անդամներին վարժություն 3 մեղուն թռչում է այս համառոտ նախադասությունը լրացրու երկրորդական անդամերով Փոքրիկ մեղուն թրջում է ծաղկից ծաղի, թե դե ինչպես նապաստակը մռնչաց։ Վիլյամ Սարոյան։ Երեք օյան քնից արթնանալով արյուցը սկսեց մռնչալ, արթնացնելով նույնիսկ անտարի հերու ծայրերում քնած կենթանիներին։ Արթնացավ նաև մինապաստակը, որը տեսնելով մյուս կենթանիներին փաղջելի սուտակնվելis մտածեց։ Ինչու պիտի արյուցն այդպես ահարկու մռնչա։ Եվ բոլորը փաղչեն ու ཐակնվեն։ Ինչ է, չեմ կարող եսել նրան պես մռնչալ, որ մեծից փոքր սրտաճակ լինեն վախից։ Եվ նապաստակը թոքերը պատրելով փորձեց առյուծի պես մռնչալ, բայց միայն ճվճվոց դուրս եկավ։ Հենց այդ պահին մի սոված աղվեսը առանցնում։ Լսելով նապաստակի ճվճվոցը նա եկավ ճանկեց մեծամիտի գլուխը եւ ասաց. Իմացիր, դու նապաստակ ես եւ ոչ թե առյուծ։ ասաց եւ կերակ հիմար նապաստակին։ Հարցեր. Ինչու արտնացավ նապաստակը։ Ինչու էր նապաստակն ուզում արյուցի պես մռնչալ։ Աղվեսն ինչպես իմացավ նապաստակի տեղը։ Ինչի հացրես նապաստակի մեծամտությունը։ Բառացիություն 1. Շարունակիր։ Կապտել՝ կապույտ, ուրախանալ՝ ուրախ, կարմրել՝ կարմիր, քաղցրանալ՝ քաղցր, սպիտակել՝ սպիտակ, փոխանալ՝ փոխր։ պոքր վարժություն 2 Որ բառով պետք է լրացնել նախադասությունը. թույլ, հզոր, վախկոտ, անխելք։ Առյուծը գազանների հզոր ཐակավորն է։ Արած գլխիցած մեծ գործեր մի բռնիր։ Նապաստակն ուզում էր գլխից մեծ գործ բռնել, մռնչալ առյուծի նման։ Այդ պատճառով էլ աղվեսը նրան գերավ։ Ուղագրական բառն է անշնորհք։ Ռետարից հետո գրում ենք հ։ Важность 3. Բնակրից առանձնացնող ապաստակին բնութագրող բառերը եւ ինքդ ավելացրու։ Անապաստակը՝ ճվճվաներ, ճով մեծամիտ եւ հիմար։ Важность 4. Важность 4. Հիշիր, արյուծի ձակին անվանում են կորյուն։ Կորյունը նաեւ տղայի անունն է։ Важность 5. Հիշիր այնպիսի ծաղիկների անուններ, որոնք նաեւ մարդկանց անուններ են։ Օրինակ՝ Մանուշակ, Շուշան, Հասմիկ առաջադրում է գիրքը։ Վարժություն 1. Ոզնին բազում է։ Այս նախադասությունը կարելի է պատկերել այսպես։ Ոզնին բազում է։ Կազմիր նախադասություններ ըստ այս գծապատկերի։ Փոխրիկ Ոզնին բազում է անտարում։ Վարժություն 2. Խառնագիր։ Բաթի տարերը խառնվել են։ Վերականգնիր բառը։ Ամպ ձոր լուր արտ քամի նկար այդ բառերից ոռն է ավելորդ գտիր այդ բառին իմաստով մոտիկ մի բառ ամពը ձորը արտը քամին եւ նկարը գոյականներ են պատասխանում են ինչ հարցին իսկ լուրը ածական է պատասխանում է ինչպիսի հարցին Հետևաբար ավելորդ է լուր բարը։ Նրան իմաստով մոտ բար կարող ենք ընտրել անձայն։ Важность 3. Արտագրիր այն տողերը, որոնց բոլոր բարերը նույն արմատն ունեն։ Կիսա տողերը շարունակիր ինքդ։ Տուն, տնական, տնամերձ, տանտիկին, քաջ, համարձակ, խիզախ, արին գույն, գունավոր, գունապնակ, գունանկար, կապույտ, երկնագույն, կապտավուն։ Վարժություն 4։ Որն է ավելորդ։ Ինչու։ Երկինք, ամպ, ճերմակ, ձոր, պարտեզ, կամուրջ։ Բոլոր բարերը գոյականներ են, բացի ճերմակ բառից։ Ճերմակըածական է։ Այդ բարին իմաստով mod bar կարող է լինել սպիտակը։ Վարժություն 5. Որինիր մի պատմություն նկարի շուրջ։ Կարող եք նայել նկարին եւ հորինել։ Վարժություն 6. Վերականգնիր առածը։ Դուэл օկնիր։ Դու օկնիր աստվածэл քես կոկնի։ Վարժություն 7. Որ կենթանին է ավելորդ։ Ինչո՞ւ նկարված են ձի, մկնիկ, ավանակ, հավ, կատու եւ շուն ավելորդ կարող ենք համարել մկնիկին, որովհետեւ մյուս բոլոր կենդանիները ընտանի կենդանիներ են վարժություն 8 ծույլ 1 վանկ, աշխատ 10-ը 4 վանկ Տեսնում ես, զույլը 4 անգամ ավելին պիտի անի, որ հասնի աշխատասերին։ Որ մեր բարեկամ կենթանիները։ Անփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ Ինչու էս բաժինը կոչվում մեր բարեկամ կենթանիները։ Ինչ կենթանիների հանդիպեցիր այս բաժնում։ Տանը որևէ կենթանի պահում ես, եթե այո, պատմիր նրա մասին։ Քո սիրած կենդանու մասին, ի՞նչ գիտես։ Խոսիրած կենթանու մասին հորին իր հեքիաթ կամ փոքրիկ պատմվածք։ Իշիր թե այս բանագրիցը ո՞ր բնագրից է մեջբերված հետեւյալ նախադասությունը։ Եվ ի՞նչ է այդ բնագրի վերնագիրը։ Նավի վրա շուննան դադար վազվզում էր տիրոջ հետևից։ Անկերոջդ հետ, հետ ստեղծիր երկխոսություն. Բանդակում ապրող արյոցի եւ ազատության մեջ ապրող արյոցի միջև։ Важность 7 Վախկոտն ապաստակը փախչում էր Սոված Արյուցից։ Յուրաքանչյուր անգամ նախադասության ցանիր 1-երկրորդական անդամ։ Վերջում ստացիր միայն գլխավոր անդամներից կազմված մի նախադասություն։ Ինչ է կոչվում այդ նախադասությունը։ Այդ նախադասությունը կոչվում է բարձ նախադասություն։ Իսկ հիմա եկեք անենք երկրորդական անդամները։ Կանենք վախկոտը, ապաստվածը եւ վերջում արյուցը գոմանա նապաստակը փախչում էր վարժություն 8 Խաչբարում ཐակնվել են քոoverline կամ կենթանիները գտիր նրանց եւ հราวիրիր ժողովի այս բażնի որ կենթանիներին դու չհราวիրեցիր ժողովի վարժություն 9 Ինչ төрچունների անուններ են հատվել Ինչ տարբերություն եւ նմանություն կա նրանց միջև կակավ աղվես ոզնի բադ արյոց շուն ցիտ, նապաստակ, մեղու, մրջյուն։ Հանդիպում ենք թրջունների անուններից կակավ, բադ, ցիտ։ Իսկ նմանությունների եւ տարբերությունների մասին կխոսենք ինքնուրույն։